Պաշտպանության նախարար նշեց, թե ասում է, զորահանդեսից հետո Սերժ Սարգսյանը ասել է՝ մեր բանակը որբ է։ Բանակը որբ էր քո ժամանակ, որովհետև մեր զինվորներին կերակրում էիք թերմացքով։ Մեր բանակը չուներ սպառազինություն, մեր բանակի սպառազինության 70-80%-ը ուրիշների դեն շպրտած սպառազինության թերմացքներն էին։ Իսկ այսօր բանակը սպառազինված է ժամանակակից, գերժամանակակից սպառազինությամբ։ Պարոն Ռուբինյանը իր խոսքում նշեց, թե բանակը ձեռք է բերել միլիոննավոր դոլարների զենք եւ զինամթերք, բայց ես ուզում եմ ճշգրտել, մեր բանակը միլիոնավոր դոլարների զենք եւ զինամթերք չի ձեռք բերել։ Մեր բանակը միլիարդավոր դոլարների զենք եւ սպառազինություն է ձեռք բերել։ Եւ նախորդ օրը Հանրապետության հրապարակում տեղի ունեցած զորահանդեսին մենք բոլորս տեսանք ոչ միայն օտարերկրյա արտադրության, այլ որ շատ կարևոր է Հայաստանի Հանրապետության արտադրության ժամանակակից եւ գերժամանակակից սպառազինություն, որը այսօր արտահանվում է զարգացած երկրներ, զարգացած երկրներ։